They just wanted to get a fix. Sono accaduto, ma sono come si chiama il nome, dico se lei vuole visto, c'è perché si è cambiato di passing, un po' per le mani, non c'è mai si, ah, c'è un po' di più che si deve andare, non è che è più, non ha sempre una scatta, ma c'è un po' di passo, però passo tu sai che stai rimasto, ne ha posto, che è che non ha cambiato anche più a vedere le pezze, ne è venuto in altre che ne è venuto in lavoro, ha inventato anche un po' di spalmare, շատ բացության միջներ են նա արձանագրվել, իսկ նախորդ տարվա հետ շատ ավելի բացության միջներ են արձանագրվել, ձեր տպավորության ինչ իրավիճակ է, ինչ պատկեր է և ինչ է համաձայն պրոցեսը։ Ինչ իրավիճակ, ինչ իրավիճակ է, հոշվանում որ կան հասկանում եմ, այդպես այլում իրավիճակ նկարագրելու համար շեշտադրվում է տեսական ակտիվություն ցուցանիշը, սա ըստ էության ես որպես մասնագետ տնտեսագետ եմ ասում, սա կվազի ցուցանիշ է, որը քիչ կապ ունի, ասեք, տնտեսական զարգացման հետ։ Ըստ էության մոտավորապես որպես ավելի ընկալելի ունդամի, թե ինչ բան է տնտեսական ցուցանիշը, սա նման է հունական ավանդապատումից եկող սիզիֆյան աշխատանքի հետ։ Տեսեք, ես պարագայում, ես ժամանակապացի սեփիներից, ես ձևապատկանացումից, ուրեմն հիմնական զանգվածը, որոնք աջակցեցին տեղափոխությանը, դրանք ըստ էության, ուրեմն ակտիվորեն զբաղված են շահումով խաղերով և զվարճանքներով։ Պաստորեն, այս ինստիտուտը ըստ էության որոշակի կվազի կեղծ ֆինանսական ոսկեր են ստեղծում, դա այն գումարվում են տնտեսական ցուցանիշներ կտրվածքով և ստեղծվում է, որ նախորդ ժամանակահատվածի համար մենք ակցիվ ենք, բայց սա ակցիվությունը, ես ասեցի, Սիզիֆյան աշխատանք, ան հեռանկար, ան օգու և անարդյունք աշխատանք, ուզում եմ ասեմ, մարդկությունը գրանցել է սովորաբար։ Հիմա արեք ապստրահարվեք, ուզում եմ ասեմ, երբևից է տնտեսական ակտիվության ցուցանիշը հանգրծակի միամիտների մոտ չներկայանա, որ տնտեսական առաջընթացն է, մասնավորապես ու հատկապես ես ուզում եմ շեշտադրել մի բան։ Դուք պատկերացրեք, ասենք ես ոչ թե ուզում եմ վատ գուներով տեսնեմ մեր իրականությունը, երբ ասում ենք բարձր տեխնոլոգիաներ, տեղեկատվական տեխնոլոգիաներ, ուրեմն ամբողջ աշխարհը, ամբողջ ռեյտինգները, որ կա, Հոնկոնգը իր արտահանման 56%-ը բարձր տեխնոլոգիաներն են, իսկ Հայաստանի Հանրապետության արտահանման ծավալի մեջ առանց այդ էլ փոքր արտահանման ծավալի, այն կազմի 0.19%, գնացեք ցանկացած, ուրեմն վիճակագրական, պաշտոնական տվյալներով։ Ուզում եմ ասեմ, դեռևս դա չի կարող խաթուսիկ այդ երևույթը դառնա, որ մենք հանկարծակես ենք, մենք ուժեղ ենք, մենք լավ ենք, իսկ ինչ վերաբերում է 13,000 դրամ, ասեմ, նվազագույնը աշխատավարձի բարձրացումը, դա գիտեք ինչ, արեք, մենք իրավում չունենք կետայի, մակերեսայի մոտեցումներ հանդես բերել տնտեսական, սոցիալ-տնտեսական զարգացման վերաբերյալ, հոշորարումով մենք ունենք ոչ ազգական տնտեսություն ու կառուցված, մենք կարիք ունենք արմատական ֆրոնտալ ճակատային փոփոխությունների հարկային պատրեն պատրից հետո ես չափազանց ուզեցի այս պատետը ըստ էության ոչինչ չի տալիս, գիտեք ինչ է, գիտեք հիմա ենթադրենք Երևանում հանդիպեցին, ասեցին, որպեսզի ես նախորդից ավելի լավ Երևան, արի մի կրակի, ու լսես չեմ կրակի, չնայած ինքը իր գործերը արեց հակառակորդը, հա նման մոտեցումը, հոգեբանությունը նստած է, ասենք ոչինչ տիրապետողների մոտ, այսինքն ասում եմ, թե մենք իջեցնում ենք եկամտային հարկը 23%, որից հետո իջնենք 20%-ի։ Էլի չհասկացողն է, որ մտածեմ ինչքան հետաքրքիր է, հասկանում եք, ինչքան հետաքրքիր է, իջավ եկամտային հարկը, բայց արի ու տես, որ ճնշող մեծամասնությունը 150,000 դրամ ստացող, որը նման դերի պայմաններով ըստ էության չի կարողանում գոնե առաջի անհրաժեշտության ձեռբերումներ իրականացնել կենցաղային բնույթի, սննդամթերքի ապրումով,
Ուրեմն նա համար ոչինչ չի փոխվում, փոխվելու է այն մարդկանց մոտ, որոնք պաստորեն համատաբար ունեն բարձր, օրինակ համար ես Ոսարյան եմ, եւ կենդանացված կառավարման տարիներին սովետական ժամանակ, եւ հիմա համատաբար բարձր վարձատրություն ստացող մարդ եմ, ես եթե լոկալ, սուբյեկտիվ մտածող լինեի, ասեի ինչ հոյական է, իջավ, որտեղ ինձանից ավելի քիչ փող են ելել, բայց այդպես բան չի լինում, պարոմերեսիությունը ամբողջ աշխարհում մեր կամքից անկախ գոյություն ունի։ Մասնագետներն ասում են, որ սա կենտրոնական բանկի լոդինգի արդյունք է, քանի որ կենտրոնական բանկում ավելի պրոֆեսիոնալ են մարդիկ եւ կարողացան այդ համակարգում են ավելի բարձր աշխատավարձությունը, որտեղ համահարթությունը ավելի քիչ արդյունք են նրանց հետ։ Եթե համորացար չեմ կիրապետում, որ դա լոգինգ է, չեմ կարծում, որ լոգինգային ինստիտուտ է, սա պարզապես չհասկանալու ինստիտուտ է և պայմանավորված չի կարող լինել կենտրոնական բանկի աշխատակիցներով։ Սա ավելի շուտ ուրեմն այդպես լիրիկական մոտեցում է, որը ինչպես մնացած խնդիրները ըստորեն մեր համար ցանկալի չի։ Իսկ կա մի փոփոխություն հարկային հատվածում, որը որ ձեր վարչությունը կարող է դրական ասել։ Ես ոչ կարող եմ ասել, չէ, բոլոր աշխարհն ռեկոնոմիկա որ ասում են, ուրեմն թե չէ մոտիվալ եւ անտորպես աշխարհի բոլոր երկրներում, եթե դանդսական հաջողություն են ամրագրել, այդ թվում նաեւ Չինաստանում, որտեղ 10%-ից աճ գոյություններ մեծ սալաների պայմաններով, հիմա ասել են 6%-ի 6-ից գերազանցով, ուրեմն արկային չկուն քաղաքականություն, իսկ չկուն քաղաքականությունը ինչ է նշանակում։ Լսեք, մենք չի ասենք, այլ սա շահութահարկը 10% դարձնենք, եկամտահարկը 20% դարձնենք, ես լուսում մեզ դարձնենք, երեք ինչ պետք է ենպես անեն, ընդհանրապես պարտարալություն ինստիտուտը, թե ֆիզիկական թե իրավաբանական անձով, պետք է մենք բոլորս կրենք պարտավորություն եւ բարեխիղճ ունենք ցանկացած պետության հաջողությունը առաջի հերթին պայմանավորված է իր անձերի, այսինքն իրավաբանական ու ֆիզիկական անձած պարտավորությունների պատշաճ ու ճիշտ օրենքով կատարման, բայց այդ օրենքի շրջանակներում մենք այնպես պետք է անենք, որ ֆիզիկական պարտավորություն կրողը այդ պարտավորության տակ չճնշվի ու զոհվի։ Մասնավորապես դրա տարբեր, ինչպես ուրեմն դեպիտներ բարձրացման ուղղությամբ, այնպես էլ ծածացման ուղղությամբ կա այս ահավոր երույթը, դուք տեսեք, ասենք տնտեսական ազատ մրցակցության բացակայության պայմաններում որոշակի տնտեսավարող սուբյեկտներ երկար ժամանակ ուրեմն չեն կատարել իրենց պարտավորությունները պաշարժելու ձևով, և հիմա էլ կարծես թե շարունակում է բանը, իսկ ընդհակառակ մյուս գործնեությամբ սպառվածները ուրեմն կրում են ոչ արդարացի հարկային դեր։ Այս սա ապացուցելու համար ես ասեմ ձեզ, ուրեմն գործատուների հանրապետական միության նախագահի արդեն վերլուծություններ ու նախարարություններն են, ուրեմն փոքր և միջին բիզնեսը հաստորեն նրանք հարցաշար են տվել, թե ինչ շրջանառություն կարող են անել, ուրեմն 50%-ը փոքր և միջին ձեռնարկատիրության, ասել են, որ մենք մեր գործնեությամբ միայն կարում ենք ուտելիքի և հապուստի համար փոխծացնել, այսինքն դա ձեռնարկատիրության դա գործարարություն չի, դա գոյատևելու խնդիր է, ուրեմն հիմա դուք ասում եք ինչ կարելի անել, այնպես պետք է անել, որ պարտավորություն կրողը հարկի ծառայության տակ չզոհվի։ Ես շատ Մի ինժիներ ընկերոջ եւ մի քիմիկ ընկերոջ եմ միասին,
ֆինանսներ քննարկում էին Հայաստանի տնտեսության, ասենք, զարգացման բաները եւ խոսում էին, թե ինչպես կարելի ասենք Հայաստան ունի բավականին մեծ գազի ռեսուրսներ, բավականաչալելով որոնք ավել է քան կարող իրականացնել, ինչպես այդ գազից ստացվեն նոր ապրանքներ, ինչպես կարելի է գազից ստանալ ասենք բենզին, ինչ գիտեմ, դիզվավելի կամ այլ պոլիմերներ, որտեղ Հայաստան ունեցել է այդ ծառայությունը, այսօր պետք է մտածել վերականգնելու առնվազն այն մեծ քիմիան, որ դուք ունեցեք այստեղ, համասարանի քիմիայի ֆակուլտետը ըստ էության փաստացիական դժվարություն չունի, առանց արդյունաբերության զարգացման մնացած քննիները լուծել է սոցիալնախարար եք եղել, առնվազն արտադարձը բարձրացավ, կարծում եք սոցիալական կարծիքը նկատելով դա առանձնապես կապված չի սոցիալական ապահովության քաղաքականության հետ։ Սոցիալական ապահովության քաղաքականությունը բոլորովին այլ է, ունի իր սկզբունքները։ Ես այն ժամանակ փորձում էի ստեղծել սոցիալական ապահովության համակարգ սկզբունքների վրա կառուցված հայեցակարգային, որը հաշվի էր առնում մեր իրողությունները, մեր իրականությունը և հույսը չէր դնում ուտոպիստական, ասենք, արտաքին օգնությունների վրա։ Ցավոք սրտի հետագայում այդ սկզբունքները հաղթվեցին, հատկապես մի դեպքում, երբ ասենք նույն 2005 թվականին կենսաթոշակային ապահովագրության քաղաքականությունը ավտոապահովագրության քաղաքականության հետ միասին տրվեց կենտրոնական բանկին, առնվազն ապշեցուցիչ էր, երբ ուտակային կենսաթոշակային քաղաքականության բանկից ոչ թե մասնագիտացված սոցիալնախարարությունը կենտրոնական բանկը, որը գործեց բոնուսային սկզբունքով։ Այս առումով դա բավականին կարողանակ է, այս պահին հաղթվել են սոցիալական ապահովության սկզբունքները և նոր իշխանությունները նույնիսկ տեղյակել չեն մասին, նույնիսկ չեն կարող պատկերացնել, որ գիտեք, օրենսդրությունը շատ նման է մշակութային շերտերի, այդ պեղումների վայրերում դու կտեսնեք մշակութային շերտեր, չէ՞ ամեն մի շերտը մի դարաշրջան։ Այդպիսին է նաև էլ այսօրվա 70 տարվա օրենսդրությունը, ամեն մի ժամանակաշրջան իր դրոշն է դրել և բավականին բարդ իրավիճակ է առաջացել, քանի որ նոր իշխանություն շատ են երիտասարդները, որոնք առաջություն չեն ունեցել, նույնիսկ դրանք երևույթների պատմությունը առավելևս օրենսդրության այդ մասը պատկերացություն են և որևէ փոփոխություն հիմա արվի, ապա այն մեծ, ինչպես ասեմ, պրոբլեմներ է ստեղծելու։ Ժամանակն է, որպեսզի սոցիալական ապահովության քաղաքականությունը նորից բերվի սկզբունքային դաշտ, աշխատեն սկզբունքները և ոչ թե ասեմ սուբյեկտիվ կամ կոնյունկտուրային պահերը, երբ այս պահին ինչ կարելի է բերել, ընդամենը մեկ օրինակ, նույն կուտակային այսօր նախկին կառավարությունը 5% պետական բյուջեի փող էր արտասվում, չէ՞, համակարգից գտնվող աշխատողները, սա բանկային մտածողության, այդ բոնուսային մտածողության արդյունք է, համաշխարհային պրակտիկայի այդպիսի բան չէր կարող լինել, որ հավաքագրված պետական բյուջեի փողերը նորից վերադարձնես, ասենք աշխատունակ մարդկանց, առավելևս երբ խոսքը վերաբերվում է մասնավոր հատվածի, եթե պետությունը ինքը որպես գործնական կարող է պաշտոնյաներին այդպիսի շռայլություն ցուցալ, ապա մասնավոր հատվածի նրանց ես որակում եմ որպես պետական հնասարություն։ Այդ նոր իշխանությունները, ցավոք սրտի նոր իշխանությունները, այդ ում չգիտեմ, չեմ ուզում անուններ տալ, որոնք այո, նաև պայքարել էին գրադեմ, բայց խորությամբ չէին հասկացել երևույթը, ևս 2.5% ավելացրեցին պետական բյուջեի բեռը, այն դեպքում վախվելու դա պետք է փոխանցվի աշխատողների, սա բարդ պրոցես է դիտվում, սա նորից ցույց տվեց այդ առաջին կարծեմ անցյալ տարի ենթա, մայիսին վերջերին թե հունիսին, երբ տիկին նախարարը կարծեմ նաև հրաժարական տվեց, սա նշանակում է, որ նոր իշխանությունները դեռևս ամբողջությամբ չեն տիրապետում իրավիճակին, այդ թվում նաև սոցիալական ապահովության քաղաքականությունը, որ 30 տարի է ընթացքում արդեն բավականին լուրջ պատմություն է կուտակված, և մերժելով այդ պատմությունը, մերժելով այդ անցյալը, շատ դժվար կլինի առաջիկայում ստեղծել նոր Հայաստանի հարիր սոցիալական ապահովության համար։ Պարոն Հովսեփյան, սոցիալական ապահովությունը առողջապահության համակարգում գիտեք նոր հարաբերություններ, այսինքն բավական հիմարները երեխաների տարիքային շեմը ավելացնելու նպատակի համար սոցիալական ապահովության իրավունքի համար իրավունքի հետ կապված։
փաթեթը։ Այս նախագծերը իրենք քանով կարող են, որտեղ այսօր փաթեթերի մեջ բացի քաղաքական բանիցները վարշճանացնեն դեպքից։ Սրանք ազդեցություն կարող են ունենալ մարդկանց սոցիալական իրավիճակում, ամենակարևորը մեծ առողջապահական համակարգում հարաբերությունները մտածելու դեպքում լավն է։ Տեսեք, մենք ունենք սոցիալական քաղաքականություն, որը իր մեջ ընդգրկում է սոցիալական ապահովությունը, կրթությունը եւ առողջապահությունը։ Եթե ունենք առանձին սոցիալական ապահովության տարածքն եւ համապատասխան կառույցներ, ես նորից եմ կրկնում, խնդիրը սկզբունք է որևէ ոլորտում, եթե ցանկանում եք ընդունել զարգացում ունենալ երկարաժամկետ, ապա պետք է դրվի սկզբունքների վրա։ Եթե բյուջեն գումար է խնայվել եւ այդ գումարը ուղղվում է օրինակ առողջապահական ոլորտին, դա սխալ սկզբունք է, հասկանալի է։ Դա տվյալ պահի, հա, եղած ավել գումարի նպատակային օգտագործումն է։ Հիմա արդյոք ամեն տարի մենք ունենալու ենք այդ գումարը եւ դա ավելանալու է եւ ըստ սկզբունքի դրվելու է, ասենք, սոցիալապես անապատմելու։ Սա այլ խնդիր է։ Նորից եմ կրկնում, երբ ինձ ասում էին, որ դե սոցիալական նախարար դու քիչ ունես, ասում էին, քիչ չի, ընկերների համար է, ին բարեկամների համար է։ Մեզ պետական համակարգեր են պետք, այդ թվում նաև սոցիալական ապահովության, առողջապահության, որ քիչ ներդրված լինի այդ համակարգերը, եւ որևէ պաշտոնի այդ թվում նաև նախարարը չկարողանա սուբյեկտիվ միջամտություն ունենալ։ Այդ կապած է կարծիքը, հա, չի պատմում, չի 18 տարեկան չէ՞ս։ Գիտեք, նման այդպես հրճակումները ստեղծան, պետք է իրենց տակ պարունակին մեխանիզմներ։ Այո, բան չի, միջև 18 տարեկան անվճար չեն անում իզ երկարացում տարի հանությունների։ Սակայն միայն այդպես բարձրաձայնը դա չորադազած քիչ է։ Միայն ասեք ազարդությանը իբր տեղեկացնում են ինստիտուտ է, բայց այլ ուտես կայն կեսագործման արմով, կյանքում դա տեղի ունենում, եթե ոչ։ Կամ ինչպես է տեղ ունենում, ինչպես է դա, հետո գիտեք ինչ կա, գիտեք, առ խոշոր առնող ինչ եմ ասում, որ դարդապես պետք է ամբողջ համալի իր մոտեցում հանդես բեր, տեսեք համաշխարային ունենողիջինը մեկ շնչին ընգնող համախարոր երկին արդյունքի $12,000, Հայաստանի Հանրապետությունում $4,000, տեսեք համաշխարային միջինից ինչքան ցածր է մեր 3 անգամ ցածր, հիմա շարունակում եմ ձեզ, այդ 4,000-ն է դուք իզելի է, ուրմ սարսապելի եկամուտների բևեռացվածության պայմանում, ամենա հարուստների ու ամենա աղքատների հարաբերակցությունը գիտեք տարբերում է իրանց 12-14 անգամ, երկրի ուրեմն 1/3-ը պաշտոնական պետական արդեն համարվում է աղքատ, այս պարագայում դրա մասին մտածեք, արեք ինձ մի բուժեք անվճար, հասկանում եք, կամ եթե բուժում եք, այնպես արեք, որ դա վերացվի իմ համախարային ներքին արդյունքի սպառման չափին, հասկանում եք, ոչ թե ես մնամ այդ բևեռացված եկամուտների պայմանում 4,000-ի տակ գտնվեմ, եթե ես ասեցի ամենահարուստների ու ամենաաղքատների, այդ գիտեք ինչ պատկերավոր ձևով ինչ է նշանակում, նշանակում է, որ տվյալ երկրի 2 մարդից է բաղկացած, մեկը ստանում է 30,000 կենսատոշակ, իսկ մեկը ստանում է 1 միլիոն, ասեք, դրամ, երկուսը գումարում ես իրար բաժանում ես, ասում ես միջինը կազմում է 500,000 դրամ, դուք հասկանում եք, տեսեք իր ձևի դա չի արտացոլում իրենի իսկական վիճակը, հիմա ես ասում եմ արեք խնդիրները այդ ձևի խնդիրներ դնենք, համակարգային բնույթի խնդիրներ դնենք, ես այս խնդիրների առաջադրման փաստում եմ, կարծում եմ, որ ուշելու կարիք է չկա, պարզապես որոշում կայացնող պետք է կամ բանը հասկանա, իսկ որքան ես նկատում եմ, այս պահին մենք իհարկե երիտասարդ, այո, մարդկանց, իրենցից գող, շատ այդպես կարծեք թե ամեն ինչից հասկացող մարդկանց հետ առնչվում ենք, հա, դա վատ չի, բայց լավ այն է, որ ասենք արդյունք տեսնենք, իսկ արդյունք այսօրվա դրությամբ, եթե ես ասեմ, կույր եմ, չեմ կարողանում լավ տեսնել,
ձեզանից որևէ մեկը ասի, ինչ արդյունք կա։ Անհրաժեշտ է մեր մեջ խոսեցինք, որ դրանք նվազել են։ Եթե միշտ հայտարարվում են, որ Հայաստանում են աշնորհներ չկան, ողջության վերացված է, ձեր կարծիքով այս ամենը բավարար է, որպեսզի ներդրումներ կան Հայաստան, եթե հնարավոր է, ինչ խնդիրներ կան։ Իհարկե բավարար չէ, ինչի՞ մասին խոսքը։ Ես ասում եմ, որ ներդրումները տնտեսագիտության մեջ ամենաբարդ հասկացությունն ու ամենագործընթացն է։ Ներդրումները ռազմական այդ տեսակների հետ ի տարբերություն դրանց, այստեղ ռիսկերը չափազանց մեծ է, որտեղ գոյությունի ժամանակային միջակայք լակ։ Այդ պարագայում ուրեմն ներդրողը ինչ է։ Ներդրողը նշանակում է, որ ինքը ռեսուրսներ է, ֆինանսական և նյութական ռեսուրսներ է ներդնում, որոշակի ժամանակից հետո ակնկալիքի ուրեմն շահույթի սպասելու։ Եթե ինքը հասկանում է, որ այդպիսի ակնկալիք չի կարող ունենալ, շահույթ չի կարող ունենալ, որևէ մեկը ներդրումային գործունեության չի կարող զբաղվել, իսկ ներդրումային գործունեությամբ զբաղվելու համար առաջին երևական և ինստիտուցիոնալ ամրապուր անհողդող հիմքեր են պետք, որոնք չեն դատարում, դրան պետք է գումարվի պետական ընդգծված երաշխիքներ, օրենքով սահմանված երաշխիքներ։ Դուք պատկերացրեք, օրինակ եմար հայ մարդը, մեր հայրենական աշխատողը, ինքը վախվորած է ներդրումային գործներից իրականացնել։ Եթե մենք վախեցած ենք, օտար մարդը գալի էստեղ շահերը, ծոծոծ է նա, և դրա բարեմասում, դուք տեսեք 18 թվականի առաջին Գերամսյակինին, չեմ ասում մի արտակարգ շապուն էին մենք, ասեմ, ես պաշտոնական, միջակայքական տվյալները պաշտոնական, 95 միլիոն դոլարի հավասար ուղղակի ներդրումներ են գնացել օտար երկրը, հիմա առաջին Երևանում մենք 34.4%-ը, գրեթե 3 անգամ պակաս։ Արտասանի ծծում ցուցանիշ գոյություն չունի, այսինքն սա նշանակում է, որ մեր ներդրումային գործունեությունը ընդգծված նահանջում է։ Եվ բոլոր դեպքերում այդպես ուզիչ հեղափոխական բարերով արեք, բերեք, հարստացեք, հարստացեք բար։ Ոչ կարելի է, երբ որ սեփականության իրավունքը բռնապարվում է, հասկանում եք, նման բան չի կարող լինել։ Այդ մասին ասում են, չէ, ասում են, բռնելու եք ու բաց չեն թողելու, եթե բռնեք, բաց մի թողեք, վերացրեք երկիրը, եթե այդպիսի առաջադրանք է։ Եթե կարելի է, որպես սոցիոլոգ, քանի որ տնտեսագիտական առումով սոցիոլոգական առումով ինչ մտահոգում է, որ մեր հասարակության ուշադրությունը դերևս է արտաքին ներդրումների վրա։ Բոլորը սանապես սպասում են, թե մեր հայրենակիցները Թուրքիից կամ որևէ խնդիրը ներդրումների նախ և առաջ երկրի ներսում է, նախ և առաջ մեր բնակչությունը, որը ենթադրենք ամսական 10,000 դրամ ավել գումար ունի և չգիտի ինչ անի, կամ առավելևս նյութները, որ երբ մենք մեր բնակչությունը սկսենք ներդրումներ անել երկրում, մենք ինքներս, այսինքն այդ դեպքում անպայման դրսից է մասնակցել, քանի դեռ մենք ինքներս իներտ վիճակով չունենք այդ կառույցները, որ չգիտեմ, ամեն մեկի այդ 10,000 պայմանական եմ ասում, 10,000 դրամները հավաքեն են, դառնան լուրջ կապիտալ և ներդրվեն երկրի ներսում։ Ավելին կան մարդիկ, որ նաև կապիտալ են արժանանում երկրից, ապա չեմ կարծում, այսինքն պետք չի, որ մենք հույսը դնենք ուրիշների վրա, նստենք և սպասենք, թե վայ, այս ամիսս կան ներդրում, այս ամիսս, խնդիրը ներսում է։ Առաջին խնդիրը, որպեսզի մենք կարողանանք մեր ներքին ռեսուրսները ճիշտ օգտագործել և մենք ինքներս ամեն մի քաղաքացի պատրաստ լինի իր մասով ներդրումներ որ կազմակերպի ներքին ռեսուրսների ներդրումը և դրան զարգացումը, որպեսզի ասում եմ, կրկնում եմ, որ մենք ինքներս Հայաստանի քաղաքացիները առաջինը իրենք աջույքով, սիրով, չգիտեմ,
իրենց գումարները ներդրումներ անեն։ Միայն այդ բարակը մյուս կողմից, գիտեք ինչ, այդ ներդրումների համար պետք են մեծ-մեծ գաղափարներ։ Ես ինքս մասնակցել եմ որոշ ուրիշների, օրինակ մի բան նախորդ կառավարությունը փորձում է Չինաստանից ներդրումներ անել, մի անձ եկա, որը բավականին լավ գիտեր Չինաստանի այդ պատրաստները միջնորդելու, նա ասեց, եթե խոսքը 2-300 միլիոն դոլարի մասին է, իմաստ չունի այդպիսի ներդրում Չինաստանից, այսինքն դու պետք է ունենաս 2-3 միլիարդ դոլարի գաղափարներ, դու պետք է ունենաս շատ մեծ գաղափարներ, որպեսզի կարողանաս դրանք ներդրում, եթե խոսքը վերաբերում է 10 միլիոնին, 100 միլիոնին, դա խնդիրություն չէ, այսինքն այսօր մենք պետք է ունենանք մեծ-մեծ գաղափարներ, այդ թվում նաև տնտեսության ոլորտում, որ կարողանանք առաջ շարժվել, առանց այդ մեծ-մեծ գաղափարների, այս տոկոսների մեջ պարտադրում ենք մեր ոգքերը կստեղծենք ինչ-որ մի հատ վիրտուալ աշխարհ, եւ ես 5%, 20% չգիտեմ, ես չեմ էլ հասկանում 5%-ը։ Հետևաբար այսօրվա գերխնդիրը այդ մեծ-մեծ գաղափարներն են, այսօրվա խնդիրը հասկանալ համաշխարհային միտումները, և տնտեսության մեջ, և գիտության մեջ, և կրթության մեջ, և մտնել համաշխարհային հաջողականության մեջ, Հայաստանը բարձրացնել այդ հաջողականության մեջ, դա միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը չի, դա ընդհանրապես միջոց է, դրա համար կրկնում եմ նախորդ գաղափարը, Հայաստանը պետք է վերականգնի իր քիմիան, Հայաստանը պետք է վերականգնի իր ֆիզիկան, մաթեմատիկան, կենսաբանությունը, դրանց սինթեզը, և կրկնում եմ համաշխարհային գաղափարներ դնել իր առաջ, իսկ այդ հնարավորությունը ռեսուրսները մենք ունենք, և ինձ համար շատ ցավալի է, որ և հասարակական ակտիվ մասը, և իշխանական մասը իջնում են ինչ-որ նեղ փոքր, չգիտեմ, գոնե ինձ համար անհասկանալի փոքր խնդիրների վրա, փորձում են այն էներգիան, որ հասարակությունը ուշտվեց այդ էներգիան պարզապես պատմել, այդ տեղափոխական էներգիան ու ժողովուրդը ոտքեր կանգնել, պետք է ուղղորդել մեր գաղափարների իրականացմանը, պետք է ուղղորդել կարուսովական դար, և ոչ թե կախված մնալ, կապված մնալ անցյալի հիշողություններից և անընդհատ պայքարել, չգիտեմ, ես Մարտիրոսյան, ես դուք եք նմանապես շեշտադրում եք անընդհատ հեղափոխություն, հեղափոխություն, Էլիկա, այդպես հունական օխլոս, պլևոս ու դեմոս կատեգորիա հասարակությունը բաժանում է օխլոսը տապան, ամբողը, հասկանեք, որպես կանոն դրանք են հեղափոխություն անում, այդ զանգվածը ըստ էության, չի տիրապետում որևէ գործի, ծույլ է, չի սիրում աշխատել, եւ այլ, որպես կանոն ինքնախանձովը լցված մնացած բոլորի նկատմամբ, վերջով ինչ-որ ժամանակ պայքում է դա, այդ անդրանը դրել են հեղափոխություն, իմ հասկանեք հեղափոխությունը բնականաբար օգտագործում են, ասենք բարբեր ապակողմնորոշելու համար մարդկանց, մասնավորապես մինչև պատգամավորական մանդատը վայրտելները հունիսին բերեցին մի ծրագիր ներկայացրեցին 18 թվականին, ես վարչապետին հարցրեցի, ասեցի դուք 5-րդ կետը գրել եք ուրեմ արժանապատիվ, ազատ ու երջանի քաղաքացի, ասի արժանապատիվը հասկանում եմ, ազատել եմ հասկանում հարաբերական օրենք, բայց երջանիկը դժվար եմ հասկանում, որտեղ գիտեք ինչ, երջանիկը ես ես բանել, որ կարդում եք, կարդացել եմ միշտ, ասեք, ֆանտաստ գրականությունը, այնտեղ ուրեմն որոնք ինապողանդակ, արտագալակտիկայի ձարի այլ մոլորակայինները գալիս են, տվյալ հասարակության ասում են, մենք ձեզ կդարձնենք երջանիկ, երջանիկ ուղեղ ունեցող մարդը ուց կարող է երջանիկ եղել, կամ ինձ է այդպես տվում, ուրեմն հասկանում եք, հիմա հասկանում մենք անընդհատ կրկնենք երջանիկ, հպարտ, ոչ կարող եք հաղթած, երկիրկա երջանկության նախարարությունում, ոչ կարող եք հաղթած մարդը, իր կենց է արդեն ավտոմատ ինքան երջանիկ, դարպես իս տրումը ավգյար բնականը մեզ բոլորի սուղարկիլա մտացելու համար, ուրեմն եթե մենք չախ ուրախ է տավում, ուրեմն նշանակում է ես մեկ ու կես կիլով չի դրել մեզ մոտ նպասերությունը։ Եթե կարելի ես մի բան ասեմ, գիտեք ինչ, այսօր
կարա, շատ մեծ խնդիր ունենք հասարակության դեմ եւ ինքնակազմակերպման դեմ։ Օրինակ ցուցակցությունները որպես այդպիսին ներշնում են հասարակության կողմից եւ բնական է որտեղ էական շոկողությունները տեղ ունեցել հասարակության կառուցվածքում եւ կազմում։ Եթե 10-րդ դարում, 20-րդ դարում կար բանվոր դասակար, ապա 21-րդ դարում դրան փոխարինեցին նոր տեխնոլոգիաները։ Չէ, բոլորը չի մեսում։ Այսօր ասենք տարբերակներիցը ախումբային է։ Այսօրնա գովչունում եմ Ազգին Մանուկյանի, որ ապում է ստեղ։ Մարդիկ, որոնք ակտիվ են, հետաքրքրված են իրենց երկրից, պետք է համախմբել եւ խոսել։ Տեսեք, այսօրվա մեր զրույցը տեխնիկ է ստացվում։ Նրանցության այս ձևը բավարար չի։ Ես ինքս զբաղվում եմ սոցիոլոգիայի ու ունեմ բազմաթիվ շատ հետաքրքիր իրավական գաղափարներ, հնարավորություն չկա, ասենք մամուլով կամ, չգիտեմ, եթե դու քաղաքական չես, այլ այսօր մենք կարիք ունենք մասնագիտական, փորձագիտական ընդդեմ։ Հայաստանում ես մի մարդի մայրս ճանաչում, դա Բագրատյանն է, որը ոչ միայն քննադատում է, այլ տալիս է նաև լուծումը։ Ընդհանրապես չէ, համաձայնվես թե չես համաձայնվի, բայց մարդը սոս բան չի անում, այսօր ակտիվ քաղաքացիները պետք է կարողանան կազմակերպել, ստեղծել իրենց, չգիտեմ, կենտրոնները եւ պետք է անընդհատ քննարկեն, խոսեն, զրուցեն, որ ասեն կիրառական գաղափարների։ Հույսը դնել միայն իշխանությունների վրա, դա ուրեմն բավարար չէ։ Դա դեռ չի հասցնելը, Ռոբերտ Մուշյանի հերթական պլանավորումը, նա ասում է, որ սա քաղաքական հետապնդումն է, ինչպես է նախատեսված, եւ այդ դա քաղաքական պայքարի դեպքում է։ Ինչպես է սա որտեղ առաջին դեսը հայտարարել եւ մանրամասն դարձել։ Եթե դուք ուզում եք դակերում անել առաջինը Ռոստանջան դարձանալ մասին ազատանալ շնորհություն եւ աշխատանքներ։ Միայն բարձրացնել։ Դե, ուզում եք ճավը։ Չէ, չէ։ Вот что у меня принесли. Ну, на самом деле, это тут асфальт.